Ողջույն բոլորին, Արմեզյան սկսում է աշխատանքային օրը, ես Հարություն Մինասյանն եմ, մենք ինչպես եւ շատ լրատվամիջոցներ արտակարգ ռեժիմում ենք։ Ձեր ուշադրությանն եմ ներկայացնում թարմացումները, որոնք տեղի են ունեցել մեր վերջին եթերից հետո։ Այսօր նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Իրանի դեմ ռազմական գործողությունները նախապես գնահատվել էին մոտ 4-ից 5 շաբաթ տևողությամբ, սակայն Վաշինգտոնը պատրաստ է շարունակել այն ավելի երկար, եթե դա անհրաժեշտ լինի։ Սպիտակ տանը տեղի ունեցած միջոցառման ընթացքում նախագահը նշել է, որ Միացյալ Նահանգներն ունի բավարար ռազմական կարողություններ երկարաժամկետ ճնշումը պահպանելու համար։ Նրա խոսքով գործողության ժամկետը կախված է ռազմաճակատում ձեռք բերվող արդյունքներից։ Թրամփը հստակ ձևակերպել է ռազմական նպատակները։ Դրանք ներառում են Իրանի բալիստիկ հրթիռային ներուժի ոչնչացում, Իրանի ռազմածովային կարողությունների չեզոքացում, Իրանի միջուկային ծրագրերի լիակատար դադարեցում եւ տարածաշրջանում Իրանի կողմից աջակցվող զինված խմբավորումների ֆինանսավորման ու սպառազինման դադարեցում։ Միևնույն ժամանակ նախագահը չի բացառել ցամաքային զորքերի հնարավոր ներգրավումը։ Թրամփը նշել է, որ Միացյալ Նահանգները հավանաբար դրա կարիքը չի ունենա, սակայն չի պատրաստվում հրապարակային սահմանափակել իր գործողությունների շրջանակը, ընդգծելով, որ որոշումները կայացվում են իրավիճակից ելնելով։ Մինչև այս պահը Վաշինգտոնը չի ներկայացրել հստակ հետպատերազմյան ռազմավարություն կամ նույն ինքը exit պլանը գործողության ավարտի պայմանների վերաբերյալ։ Պաշտոնական հայտարարություններում շեշտադրվում է, որ առաջնային նպատակը սպառնալիքների վերացումն է, իսկ հետագա քաղաքական կարգավորումները կախված կլինեն զարգացումներից։ ԱՄՆ ռազմավարական դիրքորոշումը շարունակում է մնալ ճկուն, սակայն առանց հստակ վերջնաժամկետի կամ հրապարակային ելքի մեխանիզմի։ Պաշտպանության նախարարությունը կամ ինչպես ընդունված է ասել պատերազմի նախարարությունը ներկայացրել է Իրանի դեմ իրականացվող Operation Epic Fury լայնածավալ ռազմական գործողության մանրամասները։ Նախարար Փեթ Հեքսեդի խոսքով վերջին շաբաթներին տարածաշրջանում իրականացվել է արագ եւ մասշտաբային ուժերի կուտակում։ Տեղակայվել են հազարավոր զինծառայողներ, հարյուրավոր 4-րդ եւ 5-րդ սերնդի կործանիչներ, տասնյակ վերալիցքավորման ինքնաթիռներ, ինչպես նաեւ Աբրահամ Լինքոլն եւ Ջերալդ Ֆորդ ավիակիր հարվածային խմբերը։ Գործողությունները ապահովել են հետախուզական, վերահսկման, կապի եւ կիբերհամակարգերով։ Պաշտոնական տվյալներով փետրվարի 27-ին ժամը 15:38-ին նախագահ Դոնալդ Թրամփը տվել է վերջնական հրահանգը։ Գործողության մեկնարկին մասնակցել է ավելի քան 100 օդային հարթակ, կործանիչներ, ռմբակոծիչներ, վերալիցքավորող ինքնաթիռներ, էլեկտրոնային պայքարի համակարգեր եւ անօդաչու սարքեր։ ԱՄՆ ռազմածովային ուժերը արձակել են թամահ քրթիռներ, իսկ ցամաքային ուժերը կիրառել են բարձր ճշգրտության հեռահար հարվածային համակարգեր։ Առաջին 24 ժամում խոցվել ավելի քան 1000 թիրախ, ներառյալ Իրանի հրամանատարական կառույցները, բալիստիկ հրթիռների հենակետերը, ռազմածովային ուժերը եւ հետախուզական ենթակառուցվածքները։ Գործողությանը ներգրավված են եղել նաեւ B2 ռազմավարական ռմբակոծիչները, որոնք ԱՄՆ մայրցամաքային տարածքից իրականացրել են շուրջ 37 ժամ տևողությամբ թռիչք, հարվածելով Իրանի ստորգետնյա օբյեկտներին։ Կաթվածը արվել Իրանի կապի եւ դիտարկման համակարգերը։ Գործողության տևողության վերաբերյալ կոնկրետ ժամկետներ չեն նշվել, ընդգծելով, որ ռազմավարական որոշումները կայացվում են նախագահի հրահանգներով։ Նախարարը նաև ասել է, որ Միացյալ Նահանգները չի բացահայտի ապագա քայլերը, սակայն պատրաստ է գնալ այնքան հեռու, որքան անհրաժեշտ կլինի ամերիկյան շահերը պաշտպանելու համար։ Մերձավոր Արևելքում ռազմական բախումները շարունակում են սրվել։ Իրանն ու Իսրայելը փոխադարձ հարվածներ են հասցրել անընդմեջ արդեն երրորդ օրը։ Երուսաղեմում եւ Թել Ավիվում շարունակում են պաշտպանվել իրանական բալիստիկ հրթիռներից եւ անօդաչուներից։ Որոշները նաեւ տեղ են հասնում։ Քաղաքի տարբեր հատվածներում բնակիչներին մի քանի անգամ հրահանգվել է ապաստարաններ մտնել։ Միաժամանակ Իսրայելը լայնածավալ հարվածներ է իրականացնում Լիբանանի տարածքում։ Բեյրութում գիշերը պայթյուններ են որոտացել։ Ականատեսների տարածած տեսանյութերում երևում են կրակի մեջ այրվող շենքեր եւ փլատակներով ծածկված ավտոմեքենաներ։ Իսրայելը թիրախավորել է Հեզբոլլահ շարժման վերահսկողության տակ գտնվող օբյեկտները։ Լիբանանի պետական NNA լրատվական գործակալության նախնական տվյալներով զոհվել է առնվազն 31 մարդ, վիրավորվել ավելի քան 140-ը։ Պաշտոնական Թել Ավիվի հայտարարությամբ հարվածները պատասխանն են, երբ Հեզբոլլահը ընդունել է, որ հրթիռներ եւ անօդաչու թռչող սարքեր է արձակել Իսրայելի ուղղությամբ ի պատասխան Իրանի գերագույն առաջնորդ Այաթոլլահ Ալի Խամենեիի սպանության։ Իսրայելի բանակը կոչ է արել Լիբանանի հարավային եւ արևելյան շրջանների տասնյակ բնակավայրերի բնակիչներին տարհանվել։ Սահմանին նկատվել են նաեւ իսրայելական տանկեր։ Լիբանանի նախագահ Ջոզեֆ Աունը խստորեն դատապարտել է Իսրայելի հարվածները եւ զգուշացրել, որ Լիբանանը չի կարող դառնալ իրենց երկրի հետ կապ չունեցող պատերազմների հարթակ։ Լիբանանի պետական լրատվամիջոցների փոխանցմամբ երկրի գլխավոր դատախազը հրահանգել է անհապաղ ձերբակալել Իսրայելի ուղղությամբ հրթիռներ արձակած անձանց։
Մերձավոր Արևելքում հակամարտությունն իրապես սրվում է ու ավելի է ներառում նաև Պարսից ծոցի երկրներին, որոնք անցել են ակտիվ պաշտպանական գործողությունների։ Բահրեյնի իշխանությունները հայտարարել են, որ երկրի հակաօդային պաշտպանության համակարգերը խոցել են տասնյակ իրանական բալիստիկ հրթիռներ եւ անօդաչու թռչող սարքեր։ Պաշտոնական հաղորդագրությունների համաձայն վերջին ալիքի ընթացքում կանխվել է լայնամասշտաբ հարված, որը կարող է լուրջ վնաս հասցնել ենթակառուցվածքներին։ Արաբական Միացյալ Էմիրություններն էլ հայտնել է, որ իր օդային պաշտպանության համակարգերը խոցել են մի քանի բալիստիկ եւ թևավոր հրթիռներ, ինչպես նաեւ մեծ թվով հարձակողական ԱԹՍ-ներ։ Կատարի իշխանությունները հայտարարել են, որ երկրի օդուժը ներգրավվել է մարտական գործողություններում, խոցելով 2 իրանական ռազմական ինքնաթիռ։ Բացի այդ, հաղորդվել է հրթիռների եւ անօդաչու սարքերի հաջող խոցումների մասին ուղղված ռազմական եւ էներգետիկ օբյեկտների պաշտպանությանը։ Ծոցի երկրների հակաօդային գործողությունները ցույց են տալիս, որ հակամարտությունը սահմանափակված չէ միայն Իրան-Իսրայել ուղղությամբ, այլ ներառում է տարածաշրջանի կարևոր ռազմավարական պետություններին։ Բացի այդ, Իրանի դեմ ռազմական գործողությունների խորացման ֆոնին Միացյալ Նահանգների դաշնակիցներն են ակտիվություն ցուցաբերում։ Մեծ Բրիտանիան սկզբում զգուշավոր դիրքորոշում էր ցուցաբերում, սակայն հետագայում թույլատրել է Միացյալ Նահանգներին օգտագործել իր ռազմաբազաները Իրանի բալիստիկ հրթիռային ենթակառուցվածքների դեմ գործողությունների համար։ Հունաստանը եւ Կիպրոսը ուժեղացրել են անվտանգության միջոցառումները տարածաշրջանում տեղակայված ռազմաբազաների շուրջ։ Կիպրոսում տեղակայված բրիտանական RAF Akrotiri ռազմաբազան դարձել է հակաօդային պաշտպանության ակտիվ կենտրոն, իսկ Հունաստան ուղարկել է լրացուցիչ ռազմական ինքնաթիռներ տարածաշրջանային ակտիվությունն ուժեղացնելու նպատակով։ ՆԱՏՕ-ի անդամ եւ եվրոպական մի շարք երկրների ներգրավվածությունը ել ավելի է բարձրացնում լայնածավալ միջազգային բախման ռիսկը։ Այսօրվա լուրերը միայն այս թեմայով է։ Մերձավոր Արևելքում ռազմական սրացումը արագորեն վերածվում է նաև հումանիտար ճգնաժամի։ Լիբանանում Իսրայելի ավիահարվածներից հետո հազարավոր մարդիկ լքում են իրենց տները, հատկապես երկրի հարավային շրջաններում եւ Բեյրութի հարավային արվարձաններում։ Տեղի բնակիչները փախչում են ավելի անվտանգ տարածքներ, վախենալով նոր ռմբակոծություններից։ Ճանապարհները ծանրաբեռնված են, իսկ ժամանակավոր ապաստարանները արագորեն լցվում են տեղահանվածներով։ Ծոցի երկրներում իրանական հրթիռների եւ անօդաչուների հարվածների հետևանքով զոհվածների թվում հիմնականում միգրանտ աշխատողներ են։ Մի քանի երկրներում արձանագրված մահվան դեպքերը վերաբերում են հարավային եւ հարավարևելյան Ասիայի քաղաքացիների։ Տարածաշրջանի տնտեսությունը մեծապես հենված է հենց օտարերկրի աշխատուժի վրա, եւ նրանք հաճախ են բնակվում հենց արդյունաբերական գոտիների մոտ, դառնալով առավել խոցելի թիրախներ ռազմական գործողությունների պայմաններում։ Միաժամանակ ԱՄՆ դեսպանատունը Բեյրութում կոչ է արել ամերիկացի քաղաքացիներին անհապաղ լքել Լիբանանը, քանի դեռ առկա են առևտրային չվերթներ։ Դեսպանատունը հայտարարել է, որ անվտանգության իրավիճակը անկայուն եւ անկանխատեսելի է եւ ներկայում չի կարող ապահովել լիարժեք հյուպատոսական ծառայություններ։ Իսրայելում եւս շարունակվում են անվտանգության սահմանափակումները։ Երկրի ողջ տարածքում փակ են դպրոցներն ու կրթական հաստատությունները, արգելված են զանգվածային հավաքներ, իսկ բազմաթիվ քաղաքներում բնակիչներին հորդորում են մնալ ապաստարաններին մոտ։ Իշխանությունները հայտարարում են, որ սահմանափակումները կմնան ուժի մեջ մինչև անվտանգության ռիսկերի նվազեցումը։ Ավիացիան նույնպես կոլապսի մեջ է։ ԱՄՆ Իսրայել-Իրան հաջող լարվածությունը լուրջ հարված է հասցրել օդային փոխադրումների համակարգին։ Տարածաշրջանի առանցքային օդային հանգույցները փակվել են։ Դուբայի միջազգային օդանավակայանը աշխարհի ամենածանրաբեռնված միջազգային հանգույցը, ինչպես նաև Դոհայի օդանավակայանը փակ են անընդմեջ երրորդ օրը։ Տարածաշրջանի խոշոր օդանավակայաններ ուղղված ավելի քան 2000 թռիչք չեղարկվել է եւ այդ թիվը շարունակում է աճել։ Տասնյակ հազարավոր ուղևորներ հայտնվել են անորոշության մեջ։ Ասիական ավիաընկերությունները եւս վնասներ են կրել։ Չինական ավիափոխադրողները չեղարկել են Մերձավոր Արևելք եւ այնտեղից իրականացվող թռիչքների ավելի քան 25%-ը։ Հատկապես խոցելի են համարվում հնդկական ավիափոխադրողները, որոնք լայն չվացուցակ ունեն Մերձավոր Արևելքի ուղղությամբ եւ չեն կարող օգտագործել Պակիստանի օդային տարածքը Եվրոպա իրականացվող թռիչքների ժամանակ։ Ամերիկյան ռազմական ինքնաթիռներ են ընկել Քուվեյթում, մեկի դեպքում կադրերում նկատվել է նաև օդապարիկով իջնող անձ։ ԱՄՆ կենտրոնական հրամանատարությունը հայտարարել է, որ Քուվեյթի հակաօդային պաշտպանության համակարգերը սխալմամբ խոցել են 3 ամերիկյան F-15 կործանիչներ, որոնք մասնակցում էին Իրանի դեմ իրականացվող ակտիվ մարտական գործողություններին։ Միացյալ Նահանգները տեղի ունեցածը բնութագրել է որպես բարեկամական կրակ, friendly fire։ Ինքնաթիռների անձնակազմի բոլոր 6 անդամները կարողացել են ժամանակին փրկվել ու գտնվում են կայուն վիճակում։ Քուվեյթի իշխանություններն ընդունել են միջադեպի փաստը ու սկսել են պաշտոնական հետաքննություն։ Լուրերը որպես այդպիսին այսքանն էի առանձնացրել, բայց վերջում մի պատմական ու հետաքրքիր ակնարկ ու խորհուրդ կտամ մինչև վերջ լսել։ Միացյալ Նահանգների ու Իսրայելի հարվածներից ընդամենը 1 ժամ անց, մոտավորապես 1 ժամ անց, նախագահ Դոնալդ Թրամփը ուղերձով հանդես եկավ ու կոչ արեց Իրանի ժողովրդին իշխանությունը վերցնել իրենց ձեռքը, ասելով, որ պահը եկել է։
Հույս ունենալով իհարկե Իրանում, որ ռեժիմի փոփոխություն կլինի։ Առաջին հայացքից դա բարդ չի թվում, որովհետև Իրանի այսպես կոչված չսիրված կառավարությունը, եթե թույլատրել է ավիահարվածներից, նրա մի շարք բարձրագույն ղեկավարներ սպանվել կամ անհետացել են, Վաշինգտոնն էլ ասում է, որ կաջակցեմ ձեզ ժողովուրդ, ապա հարց, որքան դժվար դա կարող է լինել։ Իրականում շատ դժվար։ Պատմությունն է այդպես ասում։ Վաշինգտոնը երկար ու բարդ պատմական անցյալ ունի ու պետք է մի քանիսը հիշատակեմ 1960-70-ականների Վիետնամը, 1989 թվականի Պանաման, 1980-ականների Նիկարագուան, 911-ից հետո Իրաքն ու Աֆղանստանը եւ ընդամենը շաբաթներ առաջ էր Վենեսուելայի դեպքը։ Իդեպ 1953 թվականին էլ ԿՀՎ-ն օգնեց Իրանում կազմակերպել հեղաշրջում, որը տապալեց Իրանի ժողովրդավարական ճանապարհով ընտրված առաջնորդին ու գրեթե անսահմանափակ այդ ժամանակ իշխանություն տվեց շահ Մոհամմադ Ռեզա Փահլավիին։ Սակայն ինչպես շահի դեպքում, որը տապալվեց 1979 թվականին հենց Իրանի ներկայիս իսլամական հեղափոխության ճատակովների ժամանակ, տասնամյակների ընթացքում աճող դժգոհության պայմաններում ռեժիմի փոփոխությունը հազվադեպ է ընթանում ըստ ծրագրացի կամ ըստ Ամերիկայի ծրագրացի։ Միացյալ Նահանգների կողմից բարեկամական կառավարություններ ձևավորելու փորձերը հաճախ սկսվում են հստակ մտադրություններով, լինի դա Իրաքում ժողովրդավարության հույսը կամ սառը պատերազմի ժամանակ կամ գագաթնակետին հենց Կոնգոյում հակակոմունիստ առաջնորդի աջակցությունը, սակայն այդ մտադրությունները հաճախ գնում են ու խրվում են քաղաքական ճահճի մեջ, որտեղ ժողովրդավարական երազանքները հաճախ չեն արդարացվում, դրանք վերածվում են քաղաքացիական պատերազմի, երբեմնի հնազանդ բռնապետները դառնում են նաև ամոթալի բեռ Միացյալ Նահանգների համար, զուգահեռ ամերիկացի զինվորները տուն չեն վերադառնում, նրանց հայրենիք բերում են հերոսացած։ Այս պատմությունը վաղուց է եղել ու Թրամփի քննադատության մասին էլ պետք է ասեմ, դեռևս 2016 թվականին էր Դոնալդ Թրամփը հայտարարեց, որ մենք պետք է ուղիղ ասեմ, մենք պետք է հրաժարվենք պետությունների կառավարման եւ ռեժիմի փոփոխության ձախողված քաղաքականությունից։ Եվ մեկ մեջբերում էլ ի վերջո այսպես կոչված պետություն կառուցողները ավելի շատ երկրներ են կործանել, քան կառուցել։ Սա էլ հայտարարեց 2025 թվականին Սաուդյան Արաբիայում տեղի ունեցած ելույթի ժամանակ քննադատելով Միացյալ Նահանգների ջանքերը նախկինում Աֆղանստանում եւ Իրաքում։ Հիմա շաբաթ օրվա գործողությունից հետո հիմնական հարցը հետեւյալն է. արդյոք Միացյալ Նահանգների կառավարությունը պատրաստ է այդ հեղաշրջման կամ ռեժիմի փոփոխության կամ ռեժիմի տապալման։ Ինչ ծրագրեր ունի Իրանի մասով, որովհետև կա պատերազմական գործողություն, բայց շարունակություն, exit plan առայժմ գոյություն չունի։ Իրանի տնտեսությունը փլուզված վիճակում է։ Դժգոհությունը շարունակում է մնալ ուժեղ, նույնիսկ այն բանից հետո, երբ հունվարին բողոքի ցույցեր եղան ու դաժան կերպով ճնշվեցին հազարավոր զոհեր, եղավ պաշտոնական, այսպես ոչ պաշտոնական աղբյուրներում նշվում է 20,000 զոհի մասին, տասնյակ հազարավորների ձերբակալություններ, երկրի կարևոր ռազմական դաշնակիցներից ու պրոքսի ուժերից շատերը Գազայում Համասը, Լիբանանում Հեզբոլլահը, Սիրիայում էլ Ասադի այսպես կառավարության մնացորդները կամ հետքերը թուլացված կամ վերացված են։ Միացյալ Նահանգները միևնույնն է, չի ներկայացնում հետպատերազմյան տեսլական ու պարտադիր չի, որ նույնիսկ ցանկանա Իրանի ղեկավարության ամբողջական տապալում։ Սա էլ կարող եմ ասել, ինչու չի կարող ցանկանալ։ Որովհետև կա Վենեսուելայի դեպքը։ Հնարավոր է, որ արդեն կան իշխանության ներսում, Իրանի իշխանության ներսում Ամերիկայի համար այսպես հարմար դաշնակիցներ, որոնք պատրաստ կլինեն բավարարել ԱՄՆ պահանջները։ Բայց մինչ այդպիսի սցենարի հնարավոր իրականացումը շատ բան պետք է տեղի ունենա։ Առաջինը, պետք է ստեղծվի այնպիսի ընկալում, որ ռեժիմի համար փրկություն չկա։ Նրանք պետք է ստիպված լինեն համագործակցել Միացյալ Նահանգների հետ։ Այո, սա շատ բարդ է լինելու։ Ու մի երկրում, որտեղ հիմնական առաջնորդները խորը գաղափարական ու կրոնական միասնությամբ են կապված, դա կարող է նույնիսկ հավասարազոր լինել անհնարինի։ Դեռ շատ վաղ է հասկանալու համար, թե արդյոք եւ որքանով է քաղաքական քամիները փոխվում Թեհրանում կամ երբ կփոխվեն դրանք։ Հաջորդ առաջնորդները կարող են նույնքան, նույնիսկ ավելին բռնապետական լինել ու ներսում ընկալվել ԱՄՆ-ին ամենահակա քաղաքական գործիչները կամ դառնալ ԱՄՆ-ի խամաճիկները։ Օրինակ, ԱՄՆ միջամտությունը Լատինական Ամերիկայում ունի երկար պատմություն։ Լատինական Ամերիկան Վաշինգտոնի միջամտության արդյունքում պատմությունը
մոտավորապես պետք է հետ գնանք 200 տարի, որովհետև այդ ժամանակներից է սկսում Ջեյմս Մոնրոն հայտարարեց, որ արևմտյան կիսագունդը լինելու է եւ կա ամեն ազդեցության տակ, լինելու ազդեցության գոտի, եւ եթե Մոնրոյի դոկտրինը սկզբում նպատակ ուներ եվրոպական տերություններին հեռուպայել տարածաշրջանից, ապա 20-րդ դարում մի փոքր փոփոխություն եղավ, արդարացվում էր արդեն ամեն ինչ կենտրոնական Ամերիկայում հեղաշրջումներից մինչև Կուբայում 1961 թվականին ձախողված ներխուժումը։ Շատ հաճախ սա պատմաբանների կարծիքով այդ միջամտությունները հանգեցրել են բռնության, արյունահեղության, մարդու իրավունքների զանգվածային խախտումների։ Ու երևի թե հենց այստեղ է պատմության դասը։ Միացյալ Նահանգների ուղղակի ներգրավվածությունը հազվադեպ է հանգեցրել երկարաժամկետ ժողովրդավարական կայունության։ Չեմ ամբողջացնում բոլոր դեպքերը, կանդրադառնամ իհարկե հաջող դեպքերի։ Գվատեմալան 1950-ականներին ԱՄՆ միջամտությունից հետո քաղաքացիական պատերազմի գնաց, տևեց 40 տարի, 200,000-ից ավելի կյանք խլվեց այդ ամենում։ Նիկարագուան, որտեղ 1980-ականներին սանդինիստական կառավարության դեմ կոնտրաների աջակցությունը նպաստեց երկարատև քաղաքացիական հակամարտությանը, որը կործանեց տնտեսությունը, բերեց տասնյակ հազարավոր զոհերի ու մի բան էլ խորացրեց քաղաքական բախումը։ Էլի դեպքեր կարող եմ նշել Սառը պատերազմից հետո տարածաշրջանում այսպես լայնածավալ բացահայտ ամերիկյան ներգրավվածությունը սկսեց մի փոքր նվազել։ Թրամփը վերադարձից հետո վերակենդանացրեց այդ ժառանգությունը։ Պաշտոնը ստանձնելուց հետո նա իրականացրեց հարվածներ Կարիբյան ավազանում, սա երկրորդ պաշտոնավարման մասին է խոսքը, ենթադրյալ թմրանյութերի մաքսանենգների դեմ 100 մոտավորապես 200 զոհ կա արդեն։ Կարգադրվեց Վենեսուելայի նավթի արտանման ծավալի շրջափակում ու միջամտեց Հոնդուրասի ու Արգենտինայի ընտրական քաղաքականությանը, որպեսզի իր ցանկալի տեխնացուներն առաջանցնեն։ Հունվարի 3-ին էլ ԱՄՆ ուժերը ներխուժեցին Վենեսուելա, ձերբակալեցին առաջնորդ նախագահ Նիկոլաս Մադուրոն եւ կնոջը ու տեղափոխեցին նրանց ԱՄՆ։ Այնինչ տեղի ունեցավ Կարակասում կարող է հուշել, թե Սպիտակ տունը ինչ է ակնկալում ընդհանրապես Թեհրանից կամ Թեհրանում։ Առաջնորդ Այաթոլլահ Ալի Խամենեին սպանվել է։ Մյուս իշխանական թևերը պետք է կամ համագործակցեն կամ հակաքայլեր անեն։ Շատերը կարծում են, որ օրինակ Վենեսուելայի դեպքից պետք է Մաչադոյին Ամերիկան աջակցել, բայց մի քանի անգամ Վաշինգտոնը փաստացի նրան հետ մղեց, նույնիսկ ԱՄՆ նախագահին Նոբելյան մրցանակը հանձնելուց այսպես գեղեցիկ ժեստից հետո։ Դելսի Ռոդրիգեսի հետ են գործում, որը համարվում էր Նիկոլաս Մադուրո 2։ Սա ռեժիմի փոփոխություն չէ, պարզապես մեկ մարդ է բացակայում։ Կան այո հաջողված օրինակներ, բայց այդ հաջողություններն արդեն շատ քիչ են կապված եղել Միացյալ Նահանգների հետ։ Երկրորդ համաշխարհայինից հետո Ճապոնիայի, Հարավային Կորեայի, Իրաքի օրինակները կարող են բերել, բայց պատմությունը մեզ ասում է հետևյալը՝ հաջողության հավանականությունը բարձր է, երբ կա սահմանափակ նպատակ, կա երկարաժամկետ վերակառուցման ռազմավարություն, ինչպես օրինակ Գազայի դեպքում է, եւ երկիրը պետք է ունենա հիմնական ինստիտուտներ։ Անհաջողության ռիսկերը ավելին են, որովհետև եթե ռեժիմը տապալվում, բայց չկա կայուն կառավարման մոդել, հասարակությունը բաժանված է էթնիկ կամ կրոնական գծերով ու միջամտություններ չունի, այսպես ասած լայն միջազգային աջակցություն, ապա հաջողություն ակնկալելը կարճաժամկետ հիմարություն է առնվազն։ Լավ, երևի այսքանով սահմանափակենք այս ժամի համար այսքանը։ Ես Հարություն Մինասյանն եմ, իրադարձությունների զարգացման կենտրոնում չեմ, բայց ձեռքը զարկերակին է։ Հաջորդ թարմացումը կլինի երևի թե 3-4 ժամ անց, մինչ այդ ժամը առողջ եղեք։